Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը տիկնոջ Էմինեի ինկերակցիությամբ և պետական բարձրաստիճան պաշտոնյաների ուղեկցությամբ նախորդային ուշ երեկոյան պաշտոնական այցով մեկնել է Ադրբեջան, այսօր թուրքական պատվիրակությունը Բաքվից ավտոշարասյունով ուղևորվել է Ֆիզուլի, ճանապարհը մոտ 5 ժամ է տևել։ Ֆիզուլիում հյուրերին դիմավորել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և երկու երկրների ղեկավարները միասին մեկնել են Շուշի, որը նրանք անվանում են Շուշա։ Այդ քաղաքում ադրբեջանական կողմը զինվորական պատիվներով և պետական արարողակարգով է դիմավորել Էրդողանին։ Զանաբ Թուրքիա Ռեսպուբլիկասինի պրեզիդենտը Սզեն Ադրբեջան Ռեսպուբլիկայից շարաֆնա Ֆախրի Ղարալդզլի Ղարալ ռեիսը մայոր Գուլի։ Սալամ ասկեր։ Զոր։ Լասսինս։ Զինվորները շարքով են անցել պատվոպահակախումբը կատարել է երկու երկրների պետական օրհներգները։ Նախորդային Էրդողանը Բրյուսելում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ հանդիպումից հետո խոսել է Ղարաբաղյան խնդրի մասին, ասելով, թե «մեջբերում եմ արդարությունը Լեռնային Ղարաբաղում թեպետ 30 տարվա ուշացումով հաղթել է»։ Այժմ բացվել են նոր դարաշրջանի դռները, թշնամությունը կփոխարինվի խաղաղությամբ, մեջբերման ավարտը։ Շուշիում քաղաքի վարչակազմի շենքում Ալիևը և Էրդողանը նախ երկուսով են զրուցել, ապա քննարկումներին միացել են երկու երկրների պատվիրակությունները։ Բանակցություններից հետո նախագահները դուրս են եկել շենքից և մոտեցել բացօթյա հարթակին, որտեղ նախատեսված էր թուրք-ադրբեջանական պայմանագրի ստորագրումը։ Փաստաթուղթը կոչվում է Շուշիի հռչակագիր։ Ադրբեջան Ռեսպուբլիկասինի պրեզիդենտի Ջանաբ Իլհամ Ալիև və Türkiyə Respublikasının prezidenti Cənab Recep Tayyip Erdoğan Şuşa bəyannaməsini imzalayırlar. Փաստաթղթի ստորագրումից հետո Իլհամ Ալիևն ասել է, որ այն բարձրագույն մակարդակի է հասցնում Ադրբեջանի և Թուրքիայի համագործակցությունը։ Հրճակագիրը ենթադրում է փոխադարձ ռազմական օգնություն և սերտ համագործակցություն ռազմարդյունաբերության ոլորտում։ Bugün hayatımızın tarihinde elametler gündür, tarihi bir gündür. Մեր ստորագրած դաշնակցային համաձայնագիրը ցույց է տալիս մեր հետագա համագործակցության ուղիները։ Հրճակագրում կարևորվում է փոխգործությունը միջազգային մակարդակում, էներգետիկան վտանգության, հարավային գազային միջանցքի, տնտեսության, առևտրի, մշակույթի, սպորտի բնագավառներում, բայց ես ուզում եմ առանձնացնել երկուսը՝ համագործակցությունը ռազմարդյունաբերության ոլորտում և փոխադարձ ռազմական օգնությունը, ասել է Ալիևը։ Նա պատմական մեծ նվաճում է անվանել դեկլարացիան։ Ալիևը խոսել է նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, ասելով, թե դա հնարավոր է դարձել Ղարաբաղյան պատերազմից հետո ստեղծված աշխարհքաղաքական նոր իրավիճակի արդյունքում։ Թուրքիայի նախագահը Գովեստովը խոսել Ադրբեջանի հետ եղբայրական հարաբերությունների մասին։ Նա ասել է, թե նպատակահարմար է առաջ տանել 6-ի պլատֆորմի գաղափարը, որը ենթադրում է տարածաշրջանի 6 պետությունների՝ Ռուսաստանի, Վրաստանի, Թուրքիայի, Հայաստանի, Իրանի և Ադրբեջանի համագործակցությունը։ Մենք ուզում ենք, որ հարավային Կովկասը դառնա խաղաղության տարածաշրջան, ասել է Ռեջեփ Թայիփ Էրդողանը, նշելով, որ նույն նպատակն է հետապնդում նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Էրդողանը հայտնել է, որ մոտ ապագայում Թուրքիան հյուպատոսություն կբացի Շուշիում։ Փաստաթղթի ստորագրումից հետո ադրբեջանցի և թուրք բարձրաստիճան պաշտոնյաները զբոսնել են Շուշիի թաղամասերով, այդքանով Շուշիում նրանց ծրագիրը ավարտվել է։ Վաղը Բաքվում Էրդողանը նախ հանդիպելու է Ադրբեջանի Միլի Մեջլիսի խոսնակ Սահիբա Գաֆարովայի հետ, ապա ելույթ կունենա խորհրդարանում։ Երեկոյան Էրդողանը Ալիևի հետ Բաքվի Օլիմպիական մարզադաշտում դիտելու է ֆուտբոլի Եվրոպայի 2020 թվականի առաջնության Ա խմբի Թուրքիա-Ուելս հանդիպումը։